խախտում չպետք է լինի, մենք գնում ենք խաղաղության ճանապարհով, այլ ոչ թե պատերազմ, այսինքն եթե ադրբեջանական կողմը ոչ թե չպետք է լինի, չէ, ոչ թե չպետք է լինի, վարչապետը նշել է, որ հետ նահանջ ենք անել, ինչ ա լինի։ Որևէ նման բան չկա։ Վարչապետը նշել է, որ Հայաստանը շարունակում է աշխատել խաղաղության օրակարգի ուղղությամբ, պաշտպանության նախարարությունը հանձնարարական, ինչպես հանձնարարական ունի, կայունություն պահպանելու։ Դուք հարցը լրիվ այլ ուղղությամբ եք տանում։ Բնականաբար Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը Հայաստանի Հանրապետությունը պաշտպանելու է։ Այդտեղ որևէ հարց չկա։ Պատերազմի վտանգ տեսնում եք։ Հրադադարի ռեժիմի խախտում թույլ չպետք է։ Եթե կրակում են, մենք ինչ պետք է, ուղղակի նստենք նայենք, թե ինչպես են կրակում։ Ոչ թե նստենք նայենք, ես ասացի, որ պաշտպանության նախարարությունը իրականացնելու է Հայաստանի Հանրապետության պաշտպանությունը։ Այդքան։ Եթե հարձակվեն, մենք ինչ ենք անելու։ Բնականաբար, եթե հարձակվեն, պաշտպանելու ենք Հայաստանի Հանրապետության տարածքը։ Պարոն Գրիգորյան, կա հիմա որևէ, կա որևէ հիմա